по-то-твір, карусель, є скоєрка в авуце мносел, по-то-твір, є скоєрка в авуце мносел. Սետրակ, 55 տարեկան, ամուսնացած չէ։ Սոնա, 20 տարեկան, ուսանողուհի է, ամուսնացած չէ։ Ո՞վ ես դու, ինչ գործ ունես ստեղ։ Էդ ես պիտիք ես հարցնեմ, ինչ գործ ունեմ ստեղ։ Աղջիկ ջան, դու իմ հարցի պատասխանի, ինչ գործ ունես իմ տանը։ Իա, այդ ավելովը դու իմ հարցին պատասխանի, ես ինչ գործ ունեմ քո տանը։ Բա ես ինչ իմանամ, թե դու ինչ գործ ունես իմ տանը։ Բա ես ինչ իմանամ, ինչ գործ ունեմ քո տանը։ Ես ինձ կցնդաստ, բա որ դու չի իմանաս, ով պիտի իմանա, աղջիկ ջան։ Ես գիտեի, դու պիտի բացատրես ինձ։ Չհասկացա, ուրեմն առանց հրավերի գաս մտնես իմ տուն, հլա ես էլ քեզ բացատրություն տամ։ Լմեկ, ուշադիր ինձ նայի, այդ ես իմ ոտքերը ոնց պիտի գայ մտնեի քո տուն, հը՞։ Հետ էլ ես ճիշտ ասում, այն ես հենց այդ հարցն էի ուզում տալ, այդ ձեռքերդ, ոտքերդ ինչ են կապած։ Այդ նույն հարցը ես էի ուզում տալ, իմ ձեռքերն ու ոտքերը ինչի են կապած։ Աղջիկ ջան, ես ինչ իմանամ, ով ա կապել, են չի ա կապել, հը, ինչ իմանամ, ու բերել կցել ա իմ տուն։ Դուք հաստատ ոչինչից տեղյակ չեք։ Չէ, այ բալամ, չէ, քեզ առաջի անգամ եմ տեսնում։ Լավ, բա այդ դեպքում ո՞նց հասկանանք ես իրավիճակը։ Աղջիկ ջան, հլա մի հատ կենտրոնացի, դու իսկապես ոչինչ չես հիշում։ Հիշում եմ, իմ համար դասից հանգիստ տուն էի գնում, հետևիցս հարձակվեցին, բերանց փակեցին, գցեցին մեքենայի մեջ ու բերեցին ստեղ։ Ո՞նց բերեցին ստեղ, ինչի բերեցին ստեղ։ Ես չիմանամ, ինչի բերեցին ստեղ, ինչի բերեցին ինձ ստեղ։ Լավ, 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 մի ոպե հանգստացի, մի ոպե, դեմքը չտեսար դրա, ով էր։ Այն որ գլխիս պարկ էր հագցրել, ո՞նց տեսնեի դեմքը։ Չնայած ես ենթադրում եմ, որ ինձ ուզողներից մեկն է եղել։ Լավ, հաղցնելը հասկաց, բայց ինչի այն իմ տուն բերել։ Գլխի չեք անկանում։ Չէ, աղջիկ ջան, չէ։ Ինձ թվում է, որ ինձ փախցնողը ձեր տղեն է։ Շատ դրամաբանական էր, ապրես, շատ է, շատ, բայց ոչ ինչ, որ ես տղա չունեմ։ Ոնց տղա չունեք։ Չունեմ։ Բա ինչ ունեք։ Դո քեզ ինչի չունեմ։ Այդ ես նկատի ունեմ տան անդամներից, ում հետ եք ապրում, ինչ ունեք։ Ես մենակ եմ ապրում, մեկ էլ ես երկու օրա մեծ աղբերս ա եկել գյուղից, բայց դե չէ, ինքը պատահիտ, չէ, չէ։ Բա ինչ որ այա մի հատ կարծակ եք, արդեն թևերս ցավում ա։ Հիմա աղջիկ ջան, հիմա, եթե դեմ չեք էլ իհարկե։ Այ մա ինչ դեմ, ինչ մա, արդեն թևերս ցավատ։ Դուք հաստատ տաճ ունեք։ Իա,
Խախտում եմ, ի՞նչ եմ անում, հալա այդ իշքան է կսել այմ անում։ Բայց կարող անունեք։ Բայ, այ, աղջիկ ջան, ու դեն այ։ Թող, Ն-ն-ն-ն-ն, տեսենք, ներողություն չխնդրես։ Չէ, ամա ճումը քո հաստանող ինչ դեմ ասել, հա։ Կոնֆեսեք երկրորդես։ Ապի չկա, այլ ավուտ։ Մեր ասում ենք եղած եք եմ բրի, էլ մարդ ասովի։ Համբիկ, 63 տարեկան, Սեթրակի ավակ եղբայրը, հողագործ է, ամուսնացած է, ունի մեկ որդի։ Ուրա։ Ինչ։ Ուրա են։ Ուրա։ Ինչ այդ տղա, հենց ուրա։ Ինչ այդ ենչ ես ուզում ես ակա։ Ու հենի չէ, հեն մյուս են, մյուս են, մյուս ուրա։ Ինչ մյուս էլի կապետ ունեի։ Դո չէ, ասում են գոզալը, հարսնասուն, աղջիկը, ուրա, աղջիկը, ուրա, ուրա, ուրա։ Որտեղ է ձեր ճանաչում այդ աղջկան։ Դո Սետո ջան, ես նա չեմ ճանաչում, ասեմ ուրա։ Բա ինչ գիտեի, որ ըստեղ աղջիկ կա։ Սետո ես եմ բերել, ես չիմանամ։ Ոնց ես բերել։ Շատ մեծ դժվարությամբ։ Ուրա աղջիկը, Սետո ջան, ուրա։ Բաց են թողել։ Ո՞նց բաց ես թողել։ Ո՞վ է քեզ իրավունք տվել բաց թողնես։ Էդ ես քեզ պետք է հարցնեմ, ինչ իրավունքով ես այդ աղջկան կապել, բռնել, բերել իմ տուն։ Հրեստո, էդ ես քեզ պիտի հարցնեմ, այդ աղջկան դու ես բերել, որ դու ես բաց թողնում։ Չհասկացա, այդ աղջկը քո համար ծիտա, որ բռնել, կապել, բերել ես իմ տուն։ Ծիտա, բա ինչա։ Կներես, ծտերը չեն բողոքում, բայց ես աղջիկը, որ բողոքի չէ, այ քեզ ստի նման գբերեն։ Հիմա ես քեզ հարց եմ տալիս, ինչ իրավունքով աղջկան գողացել ես։ Սետո, Սետո ջան, ես նրան չեմ գողացել, փախցրել եմ։ Հարցս այդ կերպ եմ ձևակերպում, ինչի ես փախցրել։ Դրխել կգցելա։ Սետո ջան, աղջկան ինչի համար է փածելու, հա։ Դու ես խելքդ քցել, 60-ած տարիկով մարդ ես, աղջիկ ես փախցնում, սա ձեր գեղն է, հա, այդ տղա։ Այդքան ուզում էիր, ձեր գեղումը գնայր, մի պարավ գտնեիր, փախցնեիր, թաքցնեիր։ Բա որ ասում խելքդ գցել է, Սետո իմ համար չեմ փախցրել, է։ Բա ու չէ, քո համար է չէ։ Սետո ջան, Միրանիս համար։ Միրանի։ Հա։ Բայց Միրանը դեռ խոխ հայ է։ Սետո ի՞նչն է խոխ, մի տարի է բանակից եկել արդեն։ Բա 20 տարին անցավ։ 21, այ բարեկամ եք իրար չեք ճանաչում։ Էդ էլ հասկացա, բայց դե տղատ էդքան անճարա, որ մի հարսնացու չի կարողանում գտնի, հետ է փախցնում։ Սետո, լսի ասեմ, Ատո ջան, մերակ մի գորգորը, Միրանը զվաղը գալույա քաղաք, ես էլ ասի, որ էլեղ է չչարչարվի, չեն գրին որ հարսնացու մանգա, մի ասի ու նաշիք տեսա փողոցը, բրեցի, կապեցի, կցեցի, ապում բերեցի ստեղ, Միրանը զվաղը գագատը պսակ է, չս կործում այդ տղա, ուշկի արի, հիմա ով աղջիկ փախցնում, սա ձեր գեղը չի, հիմա ուրիշ կերպ են ամուսնանում, հասկանում ես, կյանքը առաջակնացել։ Վայ, Համբիկ, վայ,
Այդտեղ ասերը համար քեզ կարող է պատժեն։ Իա, սեց հո, հրսպասի մի րոպե։ Ինչի որ ես լավ գործ եմ անում, ուզում եմ նոր հայկական ընտանիք ստեղծեմ, դրամը ինձ մի պատժեն։ Սեց հո ջա։ Ախր, դարը փոխվելա, 21-րդ դարում ենք ուշքի արի, հիմա էլ հաղցնել, մաղցնել մոտ դա չի, չկա արդենց բան, չկա։ Հիմա դա կոչվում է, էլ ինչ որ դու արել ես, տերորիզմ։ Լսի ես, հետո դու ինձ հետ օրեկո չխոսես ու չվախացնես, էդի մեր պապերի սիրում սովորությունն է, ածիկ վախցնել է։ Հայ, հա, Համբիկ ջան, հա, թողելի գեղեցիկ սովորություն լինի, բայց գեղեցիկ է լինում այն ժամանակ, երբ որ ձևական բնույթ է կերում, երբ որ երկ կողմանի համաձայնության են գալիս, ոչ թե ձեր գեղի նման։ Հրսպասի մի րոպե, այդ ուզում ես ասել դու զարգացած քաղաքացի ես, ես էլ հետամնաց գեղացի եմ, հա։ Ուզում եմ ասեմ, որ ես… Այ մարդե, ինչ ոչ ուղա չի ասում ասել մի տեղը, եմ գնա։ Կգնա ձեր գեղումը կարկադրություններ կանես, իմ տան մեջ ես եմ հեղինակությունը, բայց… Էլի դու… Վայ, Համբի, վայ, Համբի, վայ ես քո… Արի ճիշտ էր ասում ողորմածի քերես, անուղելի է, անուղելի… Աղջիկ ջան… Աղջիկ ջան, ես մեր… ողջ գերդաստանի անունից քեզանից ներողություն եմ խնդրում։ Ներին, եթե կարող ես, խնդրում եմ, խոստանում եմ էլ նման բան չի կրկնի։ Վախ Համբիկ, դուք գիտեք ինձ ով է անելով փախցնում։ Բա չգիտեմ, մեծ եղբայրս է, այն որ գյուղից այր եկեր, ես կեզ ասել եմ դրա մասին։ Ներիր աղջիկ ջան, տարիք դարելա, ուղեղը ապարոտ չի անում, բայց է իրանց գեղում ընդունված ասենց բաները, ինչ ասեմ, ներողեղի ինքը քեզ պատմած չէր ուզում աներ, պարզապես ուզում էր ամուսնացներ։ Ամուսնացներ, ում հետ? Իրա տղայի հետ։ Գիտեք, ես դեմ չեմ փախցնելու ավանդույթին, հնակ հայրիկս էլ, մորս փախցրել է։ Վայ, ինչ հաճելի անակնկալ էր։ Բայց ես իմ կյանքում առաջին անգամ եմ տեսնում, որ հայրը տղայի համար աղջիկ փախցնում։ Աղջիկ ջան, ծանր դեպքա, ախր ինքը քեզ որ փողոցում տեսել է, շատ է հավանել, շատ վախեցել է, որ մեկ ուրիշը կարող է քեզ փախցնի, ախր իր աչքի առաջ սիրած աղջկան փախցրի տարան։ Հա, բայց իր հավանելով է, կարող է տղենա տեսնում է չի հավանում։ Չէ, տղեն ոչ կարող է քեզ չհավանի, փոր պատկեր դա։ Կարող է ես չեմ հավանում։ Հետ էլ կարող են լիտի, բայց դե ինչ կարող եմ անել, հին ոս կորը, ինքը ուրիշ կերպանայով ես ամեն ինչին, ռոմանտիկ մարդ աղջիկ ջան։ Լավ հայրիկ ջան, դուք լավ մարդ եք երևում, դրա համար չեմ բողոքի, բայց նայք,
Ես երդվում եմ, եթե մի անգամ էլ ես ինստիտուտի փոխարեն հայտնվեցի ձեր տանը, չէ, ես գնալեմ ու դիմեմ ոստիկանություն, եղավ։ Աղջիկ ջան, հա, ես այսօր եւ հետ շատ լուրջ կխոսեմ իմ եղբոր հետ, եթե հանկարծ քեզ նորից անհանգստացնի, անմիջապես կզանգես ինձ։ Անմիջապես կզանգես ինձ։ Սետրը, Սետրը կարաս ասեց, խնդրում եմ։ Դա ես գնացի, դասից ուշանում եմ։ Գնա, գնա աղջիկ ջան, չուշանաս, ուզում ես տաքսիով քեզ ճանապարհ։ Չէ, լավ է, ես գործ չունեմ, լավ է։ Հա, գնա։ Բացեմ, աղջիկ ջան, զգուշ կգնաս, զգուշ կգնաս, չորս կողմը դու շատին դայի։ Վայ համբիկ, վայ, վայ ես ինչ օին բերիր գալխիս համբիկ։ Ես էլ գնամ, թե չէ համբիկ եկավ, ձեռից պրծնողը չէ։ Ես պակ եմ դուրը։ Իրան ճան, դե իմա ուղիր գնա, անդես սյուպրիզը կտեսնես։ Վայ, վայ պապ, ծավը տանը։ Ես տելևիզրն իմ, նա։ Այդ տղաճան, ինչ տելևիզր։ Վայ ինչ պապ, նենը տելևիզրը այն էլ անջատած։ Միհրան, 21 տարեկան, համբիկի որդին է, ամուսնացած չէ։ Ընդե, միաց սիրուն աղջիկ չկա, էդա սյուրպրիզը, դրնայի։ Չէ, այ հեր, ոչ իմանը չկա։ Մի լոպի։ Վայ, վայ սետո, վայ ես սետո, ես քո էրեն ես սետո։ Սետո, ինչ էր էր, բա։ Վայ սետո, աղա որ իմանած մի ինչ բատու սիրես ինձ արե, սետո, սետո։ Սետոնով ասա գնեմ գլուխը ջարդը։ Ինչ ես հիմա իմար դուրս տալիս արա։ Սետոն հորեղ պարետա, հորեղ պարետ, հո պարետ։ Բայն քան իրա չեք ես ենսկի անունը չես իմանում։ Վայ Սետո, Վայ Սետո, Վայ Սետո ես ինչ արա։ Հեռախոս կամ ոտեց, դուստել, շուտ արա, դե շուտ արա, վայ։ Ոնց է դրա համար, ա դու ինչ իմանաս, ես կի անուն չես իմանում, համար որ ուծ իմանաս։ Ես ոնց եմ միասում անջատում, էլ ես համար ասեմ հավաքի։ Հավաքի։ Արդու հավաքի, հա, ես, հա։ Ես, հա։ Հա։ Ես իսկ սիմվա գերում այն մարդ։ Տրեմական չիս։ Այ, հեր, ոնց որ, այ։ Հալո, Սետո, Սետոն չեզ են աչկան բաստողը, Սետո։ Պապ քերի, նա բարևի։ Դո ինչ քեր, հոպան ես պասի է։ Յա, յա, ես էրեխուծեն, նա։ Դո ինչ էրեխա։ Քեզ արդ բոյով երեխա ես ասում։ Հա, դե ինչ տարբերությունից համար ինքը միշտ էլ երեխա է։ Դու այդ խոսքը կտոր միքսի, դու ինձ են ասաս Սետո, դու ինչ ես այդ հարսին բաստողել, հը, ինչի, իմ թորդերի ապակա մոր ինչ ես բաստողել, Սետո։ Չէ հասկացա, այդ հլա դու ես մուննատ գալիս, հա, փոխանակ ես քեզ հարցնեմ, ինչի ես այդ աղջկան նորից փախցրել բերել իմ տուն, հը, ինչի։ Սետո դիզես լավ գիտես ինչ համար են բերել։ Բերել են տղուս համար որ պսակ եմ, այդ ինչ համար են բերել։ Պապ, էդ ինչ տղա ես պսակում։ Հա, հա, քեզ ա ուզում պսակ, է, քեզ։ Անու, դու սուս մնա։ Պապ, լը մի դու մի ռոպե, դու մի է խոսքը կտոնքսի։ Այ, հերը մի ռոպե։ Էդ սյուրպրիզի պահը էդ աղջիկներ, իմ համար էս աղջի փախցրել։ Հա, տղա ջան, քեզ համար, բայց ես քերի տաշնոր, սյուրպրիզը փչացրեց։ Համբիկ, խելքդ, գլուխդ հավաքի, ես քո աղբերն եմ, ոչ թե կնոջդ։ Հասկացանք է։ Մի երիտո ես խոսքը կտորը գցի, խոսքը դրա մասին չի, դու են ասա, դու ինչ ես իմ երեխում, ապակա փչացնում, նրա դու ինչ ես քանդում, հը։ Պա,
Քերիլը մի ոպե, պապես տելևիզրը փաստորը մի մչի։ Չէ, չէ, տղա ջան, քեզ համար հալալ կաթնակեր հարսնացու է ճարել, որ հետը բսակ է մեզ քերի կոչեցելը, չէ, հոբար կոչեցելը, տունըդ քանդեց։ Ես եմ հա տուն քանդողը։ Դո քերի հենը մի ոպե, պա, մի վարկեն հլը։ Քերի հորս հետ եմ խոսում, ախր բայց մեկ հարսնացում ենք, էլ ինչ ես հարսնացում անգալիս։ Սպասի, տղա ջան, ոչ թե հարսնացում, այդ երբ ուրեց այդ հարսնացում։ Պապա, արդեն մի ամիսա հետը շփվում եմ։ Ոչ թե, պետքորը մի ամիսա շփվում ես, ինձ ոչ մի բան չես ասել, բայց քիչ է ծանոթացնում։ Դե պապ, սպասում եմ, նորմալ ես ծանոթանամ, հետո քեզ կծանոթացնեմ։ Չհասկացա։ Ուրեմն հետը մի ամիսա շփվես, ո՞րտի ծանոթանաս, տղա ջան, այս չի լինում, է, չի լինում։ Էս դարում ամեն ինչ է լինում։ Ա դու սուսնա քերես, հոբաս ինչ ես, չես ասում ես տղուս հետ եմ խոսում։ Յա Պապ, ես իր հետ ծանոթացել եմ ինտերնետում։ Ինչ, հլու մի ոպե, այդ ինտերնատը որտեղ է։ Պապ, դե տարբեր տեղեր է լինում, էլի էդի։ Պասի, տղա ջան, ինչ ես ոտ խոսում։ Դու մի տարի մեր գյուղից դուրս չես եկել, մեր գյուղում ինտերնատ չկա, դու այդ աղջկա այդ որտեղ է ծանոթացել, ինչ ինտերնատ, հա։ Հա մի ինտերնատ չէ, ինտերնատ չի, ինտերնետը համաշխարհային ցանց։ Դու սուսմին է, անգրագետը դու ես, ես շատ լավ գիտեմ, թե ինչ նշանակում համաշխարհային ցանց, քեզ ես լավ գիտեմ։ Միաժամանակ այսպես, մինչև ես այդ աչքան չտեսնեմ, չծանոթանամ, դու նրան հարց որպես տուն չես բերելու, վերջ։ Համբիկ, դու պիտի հավանես, տղետ հավանելա հերիք չի, իրա կինդա լինելու, հոգոպինը չի լինելու, այդ տղա վերջ տուն էլի։ Լսի է, դու քիտը թերիկա խոտես քեզ վրա բերող գործերի մեջ, այ, հաջողություն։ Այ, օգոր մի հորս, ասում էր, է, ասում էր։ Արշկա, պապ ջան, ոնց ասես, ես կես ժամից իր հետ հանդիպմանը, կաֆեմ։ Հա, գնա մեր ծանոթանամ հետը տնտեղեմ, հետո բերեմ քո ծանոթացնեմ։ Հա, եղավ։ Հա, եղավ։ Դե գնա։ Դա Միրան ջան, բայց տես հա, հանգած խոս, ոչ չտաս, միջեր ես իմ դարբուն չտամ։ Աշկ, դե գնա, գնա, գնա Միրան ջան, գնա։ Սետո, սետո, վայ սետո, սետո, վայ սետո, սետո, վայ, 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 քո ինչ կորզնակինդ խոտում ես մեզ, ընտանեկան հարսենի մեջ, ես չեմ հասկանում։ Յա, սերցը նավսիկ դա տվացատ տրակտորիստ 26 տտտաս ծանոթանակ Միհրան Սոնա, բայց դու կյանքում ավելի չնաշխարիք ես, դու կյանքում ավելի լավ է, չէ՞, որ այսօր հանդիպեցինք։ Գիտես, ես էլ չէի կարում համբերեի, դրա համար եկա։ Հիշում ես ինչ գիշերներ էինք անցկացնում։ Ոնց կարամ մոռանամ, ես նման զգացողություններ երբեք չեմ ունեցել։ Հիշում ես ինչ լավ գրվում էինք։ Աշարի զրուցակիցս, բայց այն ինչ որ գրել ես ճիշտ է, չէ՞։ Միանշանակ, ես ինչ գրել եմ ճիշտ է, դու գիտես։ Հա, ես գիտեմ, գիտես, ես քեզ սիրում եմ արդեն, չնայած որ առաջին անգամ ենք իրար տեսնում կյանքում։ Տարօրինակ է, բայց ես էլ քեզ եմ սիրում, չէ՞, դա քրքիր է, չէ՞, ինտերնետը կյանք չի, բայց սիրահարվում է, չէ՞։ Ես գյուղից եկել եմ քաղաք, որ քո հետ պսակվեմ, բայց առաջինը պետք է պապայիս հետ քեզ ծանոթացնեմ։ Գիտես, չէ՞, մինչև եկար, երկու անգամ պատմության մեջ չգա։ Պատմության։
Ինչ պատմություն։ Մինչև դու գյուղից ասնում էիրս դե, իմ ձեր կոնկըմ փախցրեցին։ Ինչ։ Առաջանքամը հետ է կապախել եմ, հետո եգրորդական փախցրեցին։ Ոնց, կես տարել հետ եմ բերել, ապսոս սանան չան, լավ դե ես գնացին։ Ոտ ես գնում, նոր ենք հանդիպել։ Դե սան չան, ես չեմ կարակո էտ պսակվեմ էլ։ Ինչի մտքա փոխվեցիր։ Դե դու տարած հետ բերեց աղջիկ ես, հետ իմ վրով չէ էլի։ Միրան, ես տարած հետ բերած չեմ, ասում եմ փախել եմ։ Այդ ովքեր ենք ես փախցրել, այդ ովը համարձակվել իմ ապագա կնոջը փախցնի, հլ ասա տենամով են, ես տնաս պետքա տենամ։ Կարիք չկա, երկու անշար բիձա էին։ Բիձա? Վախ, որ սարև, դու ասա ոնց գտնել դրանց։ Լավ էլի Միրան, կարիք չկա։ Լսի, դու ուզում ես, որ մեր ես ծանոթություն շարունակենք։ Հա, ուզում եմ։ Դե ուրեմն ասա տենամ դրանց որտեղ գտնեմ, ես գնամ դրանց կտեսնեմ, հետները կխոսեմ, հետո կգամ քեզ կասեմ, շարունակենք այս հարաբերությունը թե ոչ։ Դե իրանք այդ բիձեքը երկու ախպեր են, մեկի հավարը ունեմ հեռախոսը։ Դուր, հավաքի զանգեմ։ Բիձարը ո՞վ է սար, ես քաղաքում ես ինչ կատար։ Ալո։ Բրատ, լսի, հետդ խոսում ա Սոնայի փեսացում, հետդ խոսալու բան կա, որ դեմք ես տենում, համի։ Խոսալու բան, ինչ խոսալու բան, դու ով ես։ Ասում եմ Սոնայի փեսացում։ Սոնանովը։ Իմ հարսնացում պարձ չեմ խոսում։ Հետ հասկացանք, բայց հարսնացում իմ հետ ինչ կապ ունի։ Էն կապ ունի, արա, որ դուք իմ ապագա կնոջը փախցրել եք ու պատասխանն եք տալու դրա համար, հասկացա՞ր։ Հա, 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 տղա ջան, թրիմացությունը դուրս եկել։ Արա, ես քեզ համար ինչ տղա ջան, ուրեմն ուշադիր լսի, ես 5 րոպեից համալսարան դիմացի այգում կլինեմ, եթե չեկար քո համար ահավոր վատալնելու։ Լսի, ես հիմա գնում եմ, հետները խոսամ, հետո կգամ, սկնստենք օբշի իրար հետ իտոկի կտանք, հետոն ոնց արնելու։ Դու ես ինձ կանչել։ Այդ քո հետ է ես հեռախոսով խոսում։ Հա, իմ հետ է իր խոսում։ Հա, ուր դու տղա ես բա։ Երևաց եմ։ Մարտունին ճանաչում ես։ Չէ։ Եկա մարդը ոնց Մարտունին չէ ճանաչում։ Տղա ջան, տեսնում եմ ստեղից չես ու ասեմ, որ Երևանը ինքան մեծ քաղաքա, որ հեչ պարտադիր չի, որ բոլոր իրար ճանաչեն։ Հետո Մարտուն ինչ կապ ունի մեր թեմայի հետ։ Լսի, դու ինձ մի ասա, Երևանը ինչ քաղաքա։ Կարոչի, հարասների համար պետք է պատասխան տաս։ Կարոչի, ես այդ աղջկան չեմ փախցրել։ Բա ով է փախցրել։ Մեծ ախպերս։ Վախ, հորը սարև, ես ինձ սերունդա մեծացել, սպիտակած մազրիցը տամաչի, այդ ջայել աղջկան բռնու փախցնում եք, հա։
Չէ, տղա ջան, դու լրիվ սխալ հասկացար, աղբերս իր տղայի համար է փախցրել։ Այդ համբալնովը, որ հերը պդի իր համար աղջիկ փախցրել։ Դե, չափավորի խոսքերդ, ես անգամ ներում եմ, ջայել ես, հաջորդ անգամ վիրավորանքներ չլսեմ։ Ջայելն ինչ կապ ունի ստեղ, է, ստեղ գաղափարն է կարևոր, գաղափարը, կարոջի դրան կանչի ստեղ ես հետը խոսալու բան ունեմ։ Ո՞ւմ, փախցնողին, ո՞ւմ, հիմա կկանչ։ Լսում ես, համարսանի այգու տեղը գիտես, շտապարի, հեջ, քո փչացրած գործերի տակից եմ ուզում դուրս գամ, արի, մարդա եկել, պատասխան ա ուզում փախցնելու համար, արագացրու։ Գալիսա։ Հա, հիմա գգա։ Բայց ասեմ տղա ջան, հասկացիր, ոչ մի վատ բան տեղի չի ունեցավ, պարզապես թյուրիմատություն է եղել, այդ աղջկան ոչ ոք մարդով չի կպել, հավատացնում են քեզ։ 100% գարանտ ես տալիս։ 100%։ Վայ, հոպար, ես ինձ սխալ զրուցը ստանամ, ես կյանքում ոչ մեկ, ոչ մի բանի համար չի կարա 100% գարանտա։ Տղա ջան, ես քո թայը չեմ, որ ասում եմ, ուրեմն մի բան։ Լսի, է, այստեղ այս տղեն է ասում։ Բարես, կրակ, ես դու չեմ հասկանում, ջայել ես այ տղա։ Լսի, ջայելը բաբոտայի հորողբեր։ Դե գիտես ինչ կա, համբերությունը չփորձես հանգարց, մետում ես տղակի հետը խոսեմ, ինչ են քեզ այդ քյալնա տալիս։ Դու կկանչեմ։ Կանչ, կանչ, որ եկավ քո համար շատ տխուր է։ Այ տղա, կանչի, դու աղբորը չես տեսել։ Պապ, պրիվիոտ, ուր ես, ես համարձան դիմացի այգին գիտես, չէ, պապ պարիստ է բազարկը, հոպարը, չէ, հոպարին չեմ տես, ես տեմ մենակ եմ, արիտ է, հա, սպասում եմ։ Այ հիմա դու քո հալը կտենաս։ Հոպարդ էլ է գալիս, հա։ Հա, հոպարս էլ է գալիս։ Հա, հոպարն ովա։ Հոպարը են տղենը, որ այս ենց արարքները չի ներում ու դաժան ծեծի է ենթարկում։ Այ տղա ջան, ախր ես ինչ եմ արել, մարդավարի բացատրում եմ, այդ աղջկան ոչ ոք չի նեղացրել, թյուրիմատությունն է պատահել, չես հասկանում։ Այդ թյուրիմատության համար էլ, հոպար, ընտանիքով պատասխան ես լավ։ Դե, ընտանիքից չկտնես, թե չէ հենց իմաստե շատ նման ծեծ կուտես։ Այդ իմ հետ ես։ Դո հա հենց քո հետ եմ, այ լակով մենքը, հերի չեն լատով, շկզակ իմաս, չէ, չկա, չեմ անում։ Բա զանգեց ասեց այգում կրիլ եմ անում, բայ ես ուրը։ Չեմ տեսել, չեմ տեսել։ Բայ ես է գիտեմ քու հետ ա Միրանը։ Փչացրած գործերը տես, փչացրած… Լավ, ասկացա, հարի, սրան բել քաշտանք ծենք մի այդ հալդատը։ Ես եմ տղենա, ես եմ դեպիլը, որ եկել էր պատասխաներ ուզում փախցնելու համար։ Դո Սեթո, ես եմ տղուն չեմ ճանաչում, ես եմ տղեն այդ ցավը տալը, դո ինքան է կարածին ապրի, հարազատ ինչի ճանաչում, դո ջուր հասնում ես կանգնել։ Արտացի, մախբերն է, այ մախբերը, կո հոպարն է, ուշկեր, հոպարը թե, այս իստեր, ներդեմ չստի, այս իստեր, հանգալ, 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 հ
Համբիկի հավանած եւ որդու համար ամուսնության նպատակով փախցրած աղջիկը, ինչպես նաեւ նրա որդու, Միհրանի հավանած աղջիկը, նույն անձնավորությունն էր։ Եվ քանի որ հարազատները երկար տարիներ միմյանց չէին հանդիպել եւ արտաքնապես չէին ճանաչում իրար, ստեղծվում է այսպիսի զավեշտալի իրավիճակ։ Սակայն ի վերջո ամեն բան պարզվում է։ Ես չեմ վնասել։ Ոչ, այս Սոման ջան, ինձ վնասել այդքան հեշի։ Միրան օգրիվ չէ կարել։ Դու բա ինչ չեք կարել։ Վայ, ինչի եք տենց բաներ անում։ Ասում կարիք չկա, չէ։ Մեկա ես քեզ եմ հավանել, դու ինձ ես հավանել։ Ես այդ տխուն ու համար, որ ինձ փախցրել են, չեմ էլ տեսել։ Այսինքն, եթե դու այդ տղուն տենայր, ձևը հավանեիր։ Չէ, ես գելի եմ կրկնում, ես քեզ եմ հավանել։ Ուրեմն իրապես չհասկացա։ Այսինքն, դու այդ տղուն եթե տենայր, հավանեիր, կարող է պահի տակ ինձ դավաճանեիր։ Չէ, Միրան, ես քեզ հաստատ չէի դավաճանի, որովհետև ես վստահ եմ, այդ տղեն իմ ճաշակով չի, ես այդ տղուն չէի հավանի, հաստատ։ Ախր որ մարդուն չես տեսել, ոնց ես ասում, իմ ճաշակով չեր լինի։ Վայ, ինչ ես կրիվանում, ուզում ես փչացնես ամեն ինչ, հա՞։ Չնայած դա էլ ճիշտ ասում է, ինչ եմ հավայ դրել կրիվանում, մեկ այդ տղեն ես եմ։ Ոնց, ոնց ես այդ տղեն դու։ Մի հատ բան եմ ասում, բայց չէ, ծիծաղալու ես, խոստու որ չես ծիծաղալ։ Դե խոսք եմ տալիս։ Չէ, ասա խոսք եմ տալիս, անկեղծ չեմ ծիծաղա, երթվա։ Է, խոսք եմ տալիս, անկեղծ չեմ ծիծաղա, ինչի՞ պիտի ծիծաղա։ Տաղավարի չես ծիծաղա։ Բայց չէ, ասում չեմ ծիծաղայի։ Հալավը չեմ ասա։ Դե լավ, ասա։ Իհա։ Ավելավա ցույց տամ։ Ցույց տամ։ Հա, այդ եմ ասում, արի գնանք, ցույց տամ, ու ամեն ինչ կհասկանաս։ Այ մարդես, ինչ մազալու պատմության մեջ ենք անգտով։ Էլ մի ասա Սեթություն, էլ մի ասա խայտարակեղենք, խայտարակեղենք։ Քաղաքում իրար տեսնում ենք, իրար չենք ճանաչում։ Մորացի, մորացի, են սովետի ժամանակները անցա, են չկա, չկա, ծա, հիմա, հիմա կյանքը շատ ա դժվարացել, Համբիկ ջան, մարդիկ փող չունենալու պատճառով իրանսկի հյուր չեմ գնում, ուր մնաս երկրից երկիր գան հասնեմ, բարեկամի մոտ։ Հա, ճիշտ է, կյանքը դժվարացել է, այ տրացումներ էսը։ Հարազատ է, իրա տեսնում ենք չենք ճանաչում, իրա կռիվ ենք անում, ոնց որ ճշտամի լինեք։ Իսկ ասես, որ շատ մազալու պատմություն էր, զավեշտալի պատմություն դուրս եկավ։ Այդ դրամար եմ ասում, ես Սեթո ջան, պետք է հաճախակի հանդիպենք, որ իրար ճանաչենք, իրար տեսնենք, որ չտանք իրար սպանենք, այո Ակպել ջան։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Սիտո, հելսի ասիտո, ինչ աստասվում, իմ Միրանը պաստրուն իտ աղջկա համար եկավ կեզ հետ կրիվ անելու, չէ։ Հա։ Բա ինք էտ աղջկան ոտ է լիսա ճանաչում, այս պասիլ է, կարող է իրա ընկերուհու ընկերուինա, չէ ավելի շուտ, երվի իրա ընկերուհու կուրնա։ Համբիկ։ Հա։ Էդ հիմա լուրջ ես հարցնում։ Հա, լուրջ։ Պաստորեն, Միրանս գյուղից դուրս չի եկել։ Բա այդ աղջկան ո՞տ է գցա ճանաչում, ինքը մենակ մի աղջկա է ճանաչում, այն ինտերնատի աղջկան։ Հա, ճիշտ է, ու դրանից ինչ եզրակացություն պիտի անենք։ Եզրակացություն, դե երևի Սիթո, կարող է այդ
աղջիկը հենց այն նույն աղջիկն է, որ ես հավանել փախսրել եմ։ Ապրել։ Մենք չէի հիմա գլխի չնգար, որ դրանք նույն մարդիկ են։ Դու սպասես հետո, լսի։ Չհասկացա, ի՞նչն է նույնը, հետո։ Այդ նղարդորը ի՞նչ ասացիր։ Բայ։ Ո՞նց ծանոթ մուտք է։ Արի, արի բարձանանք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ես ստեղ եղել եմ ոնց։ Հա, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, արի, արի բարձանանք։ Ո՞նց ես գիտես ոնց է։ Ցետուլը սпасի։ Ցետու փուսագարից որ իմ հավանած աղջիկը համեն Միրանի հավանած աղջիկն է։ Այդ տղա նոր էս գլխի են կնում։ Ես էլ հիկ ասի թո։ Բարև աղջիկ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք։ Ծանոթացի։ Ինչի՞ ենք եկել ասում։ Հանգստացի, ծանոթացի։ Պապասա, պապարսա։ Պաստորան քո պապան այն մարդու աղբերն է, որին ձերկու անգամ փախցրել է։ Դե պաստորը նենի Սոնջան։ Պաստորն այդ ամեն ինչը դու վաղուց էր, հա մտածել, որ ինձ փախցնես։ Հա սրճարանում էլ ինչ ներկայացում էիր սարքել, որ իբր գնում ես, ինձ փախցրած մարդկանցդ կռիվ անես։ Չէ, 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 աղջիկ ջան, սա ներկայացում չէ։ Պարզապես ինքը չգիտեր, որ իմ եղբոր տղա, այսինքն չգիտեր, որ իր հետն է քեզ փախցել։ Հա, հա, զուգադիմություն, էլի զուգադիմություն։ Պաստորեն, պաստորեն, ես քեզ փախցնում եմ տղայի համար, չիմանալով, որ դուք արդեն իր ճանաչել հավանել եք այդ ինտերնատում, հա։ Հավատս չի գալիս, որ նման զուգադիպություն կարելի է։ Անհավատալի է, բայց իրողությունը դա է։ Լավ, ժողով ջան, եկեք այս թեման փոխենք, էլի։ Պապ, ես բերել եմ իրան, որ քո թույլտվությունը խնդրեմ։ Միրան ջան, ինչի՞ եմ այդ։ Վայ, Համիկ, որ ապուստանա։ Հա, հա, Սետո ջան, ես… Չէ, չէ, ես համաձայն եմ, Միրան ջան, համաձայն եմ, ինքը լավ աղջիկանից է նորակալիս, այդ հա, պաստորը մեր ճաշակները զինք։ Չէ, բայց դե մի բայց կա, Սետո ջան, ես իմ դաբրոն կտա, մենակ մի պայմանով, որ գնանք, ծանոթանանք մեր հարսիկի սլողների հետ, տեսնենք ովքեր են, ինչով են զբաղված, ինչ են անում, որ մեր հին ադաֆի սովորությամբ գնանք իր սլողներից մեր հարսիկի ձեռքը խնդրենք։ Ես խնդրել եմ ու թույլատրություն ստացել եմ։ Միհան ջան, ինչ ես ես բանալ, ինչ ես կնասել սլողների ձեռքը խնդրել, անտել ես, ինչ ես այդ ցավը տանել։ Պապ, ծնողներից չէ, իրանից եմ խնդրել։ Սպասի, Միհան ջան, ոչ իրանից, ինքնով որ իրանից ձեր ես խնդրում։ Իմ ձերքնա խնդրել, աբա ումից պիտի խնդրեր։ Պարշումից, աղջիկ ջան, ծնողներից է, հետո մի խարդու եւ որ տղամարդիկ են խոսում։ Համբիկ, Համբիկ, էլին ուսում ես երեխեքի բախտին քարկցես։ Հանգիս թող ջայրներին, էլի, ինչ ուզում են թողանեն։ Վայ, Միրան, ես ինչ ասում։ Սետո, դու ինձ նա պրոբլեմի մի տուր, ես շատ ձավ գիտեմ թե որ է, որից հետո է։ Պապ, մի ռոպե էլի, սոմայ ծնողները Ռուսաստանում են, գործուղման են գնացել, մենք ումից գնանք ձեր խնդրենք ախր է։ Միրան ջան, այդ մեկը ինձ հետ չի հետաքրքրում, ուզմա թող Մոսկվայում լինեն, այ երբ որ եկան Երևան, այն ժամանակ էլ գկանք, թող մեր ադաթող պատմով իրանց աղջկան հանձնեն մեզ։ Այ տղա, կարող է այդ մարդիկ չեն կարողանում ես քանի օրը գան հասնեն Երևան։ Չհասկացանք, Սետո, այդ ես գյուղից կարամ քաղաք գամ, իրան քաղաքից քաղաք չեն տեղակրել։ Կարամ, բայց երեք ամսից։ Ահա, ջա, այ երեք ամիս հետո էլ խոսեն, ինձ անտեր հարցնե չի։ Ես անտեր չեմ։ Այ տղա, հավաք չկամ փախցնում ես ամեն, ասում ես պետք չի։ Պապ, ես երեք ամիս համբերողը չեմ, ես հիմա եմ ուզում սակվեմ ու վերջ։ Ապրես պապ։ Միրա, ես քեզ ասեցի, մի չեր նա ծնողները չկան, մենք ոչ մի հարց ու չեն բերում, այ տղա, կարող դրանք հետ չեն ուզում։ Այ տղա, աղջիկը ուզում է, այդքանը քեզ հերիք չի։
աղջկա ուզել է քիչա։ Բայ, այ մարդուս ինչ պարտակով։ Այդ մենք ենք որոշում ամուսնանանք թե չէ։ Եղավ։ Չէ, աղջիկ ջան։ Դու ես որոշում ես, այդ ծնողները պիտի որոշեն ամուսնանալ թե չամուսնանալ։ Բայց ինչ հետո մնաց պատկերացումներ ունեք։ Հիմա ջահելներն են որոշում։ Ե հանգստացի աղջիկ ջան, դու ո՞նց ես խոսում հորս հետ։ Հանգիստ։ Դերոք բայ հանկարծ նայ չփաճում քեզ։ Միլա հանգիստ։ Ուֆ, ես ամեն ինչ հասկացա։ Ինչքան ես խելագար ընտանիքից հեռու մնամ, այդքան իմ համար լավ։ Հաջողություն։ Չէ, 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 աղջիկ ջան, սխալ հասկացա։ Հակայտես թե ուրիշ։ Այ Ես քո փոքուսը քեզ դուր եկա։ Կարքին, գյոզան աղջիկ են արա։ Երկու անգամ հացրել ես, չհասկացար։ Միրա, վերկացեք։ Վերկացեք նա քանի ուշ չի։ Բասի սեթը, սպասի։ Միրա։ Հա, պապ։ Դու այդ աղջկան հավանում ես, ուզում ես այդ աղջկան։ Հա, պապ, մենք սիրում ենք իրար։ Բա որ սիրում եք, են չեք նստել։ Եկեք այլ մեր հաշին հետ մերենք։ Բա դա գնաց է, այ բարեկամի։ Շուտ արի, շուտ, շուտ, շուտ։ Այսինքն պետք է ավեկա։ Շուտ արի, հոպա։ Շուտ, շուտ, շուտ։ Համբիկը վերջապես գիտակցում է, որ իր աշխարհընկալումը չի համապատասխանում ժամանակի զարգերակին։ Նա հասկանում է, որ հնացած կարգ ու բարքերի պատճառով իր միակ որդին կարող է զրկվել երջանկությունից, և ստիպված է լինում դավաճանել իր սկզբունքներին, զիջելով երիտասարդներին։ Եվ չնայած մի շարք անհամաձայնությունների, Միհրանն ու Սոնան ամուսնանում են։ Ես քո երկը վաղուց եմ սել